Ուրեմն կարծիքը ներազորոբանը ասեց, ես կրկնվելու բան չունեմ, ուրիշ հարցեր ունեք, ասեք, եթե չէ, մենք չտամ։ Ուրեմն հարգելի սիրելի լրագրողներ, մենք որ հարցը տալիս ենք, դա ոչ թե պատահական, որոշ պատկերացում մարդկանցով մենք ինչ որ ուզում ենք դիվիդենդ չայենք, այլ բոլորս էլ հասկանում ենք, անփորձ երեխան 18 տարեկան 6 ամիս պատրաստում է, այն 6 ամիսն էլ թող այն ոչ թե կրակոցային տարածքներում, այլ այնտեղ լինի, դա մենք ասենք թե որ ծնողներն են ասում, երեխաներն են ասում, մենք հանդիպում ենք, զրուցում ենք, մենք գիտենք այսօր իրավիճակը, որոշ բաներ չենք ուզում բացենք, բայց մեր ասածը, որ մարդ ինչքան շատ փորձ ձեռք բերի, մեր զինվորներն են, մեր երեխաներն են, սա է մեր ասածը, որ անպայման առաջի գից կանգնելով որտեղ անդադ կրակոցեն, այլ մի քիչ այն տարածքներում լինի, որտեղ այդեք այդեն վտանգավոր չի, կրակոցը չկան, մեր ասածը դա է եղել։ Դե ես չեմ, ասենք թե հիմա եթե մենք ներկայացել էինք, որը փոքր միջին բիզնեսին սարքել էին 53 միլիոն, հիմնական խնդրը մենք ներկայացեցինք դեկտեմբերին թե նոյեմբերին, որ դա չի բավարարում, որ սարքենք 125 միլիոն, մերժեցին, հիմա նոր բերը բարձրացնում են, որ դա լինի 120, մենք ինչ որ ասում ենք, մենք օրեկան շփվում ենք ժողովրդի հետ, գիտենք խնդիրն ու պրոբլեմը եւ դրա լուծումները, մենք ոչ թե այսօր մենք ուզում ենք ինչ որ ամպագորգոր բարեր ասել, մենք ինչ որ ասում ենք, մենք դա զգում ենք, մեր ձեռը պուլսի վրա, ես նորից եմ ասում, ամպագորգոր բաներ չեմ ասում ես, եթե ես խաղագործների հանդիպման ժամանակ ասեմ ժողովուրդ ջան, ոչ թե մարդիկ մտածեն, որ հարկերը պակասեն, աջակցեն, ասում եմ ես ձեր համար կատարել եմ 500 000 դոլար նվիրել եմ, որ ասենք ցրտահարում ա եղել, դե 5000, եթե 500 000 դոլար ես կարող եմ, որ ժողովրդի իրա բերնից չկտրի, երեխայի բերնից չկպտրի, բերի տա, որտեղ ինքը չի օգտվել, թող պետությունն էլ 5 միլիոն ասենք, թե ասենք իր հետ տված այն բանկային գումարները, որ տվել է, թող այդ տարի սարաստեն այդ տոկոսները, ես ոչ թե նորից եմ ասում, մենք դիվիդենդ ենք հավաքում, այլ մենք ուզում ենք, որ երկիրը կայանա, հզորանա, ժողովրդի վիճակը լավանա, սա է հիմնական։ Պարոն Զարուկյան, անցած շաբաթ Արինջ մոլում ստուգումները ինչի մասին էր խոսքը, ինչ որ խնդիր ունեք հարկային մարմինների, հարկային մարմիններին արձակ, ես նոր եմ ասում, Ծառուկյանին ոչ մի բան չեն կարող անեն, սա հիմնական ինչ անում են, ի վնաս երկրի տնտեսության, փոքր միջին բիզնեսի, այնա ես ասենք թե տեսա իրոք կողքից, ոչ թե ասեն հատուկ սարկածեր, որ նայելով ազատության ձայն, ազատությունից մարդ կա այստեղ ռադիոկայանից, ով այստեղ ներկած չէ, հա այսօր չկա, ասեմ այնպես արդարացի ներկայացնելու, որ 2200 խանութ վախից որ չեն եկի առևտուրել, չկա, ամբողջը վաճառել է մի հատ խաղալիք, որ այդ մարդկանց հնարավորություն է տվել ապրելու 3 տարին, անցից վարձ չի վճարվել, այդ բոլորը տրամադրել ենք, տվել ենք, որ չենք ուզում գնան, ուզում ենք մի քիչ կայանան, հզորանան, մարդիկ էլ ձեր հետ գործ են անում, կառուցում են, սարքում են, ի՞նչ էին փնտրում հարկային մարմինները, Գերեշ ջան, գնա դու հարցու, ձեր համար ազատա բոլոր վաճառողներ, խանութներ, ստուգողներ, գնացեք հարցեք, ես այսօր չեմ ուզում արդարանամ, ես արդարանալու ոչ մի բան խնդիր չունեմ, հիմնական հարցը կախված է փոքր միջին բիզնեսի, Արինջ մոլի հետ, դռները բաց է, գնացեք բոլորի հետ խոսեք ու դուք արդեն պատկերացում կազմեք, ամեն հասկանալի է ինչ 40% իրականացրին, այսինքն պարզ է ձեզ համար, ինձ ոչ մի հաց պարզ չի, ուզում է 5000 հոգով գան, ինչ քամին քարից ինչ պետք է տան, դա վնաս է երկրին, ժողովրդին, տնտեսության, ինչի մասն է խոսքը, ասում եք որ Ծառուկյանին ոչ մի բան չեն կարող անել, ուզում են մի բան անեն Ծառուկյանին, ի՞նչ չէ, ինձ Ծառուկյանին ոչ մի բան չեն ուզում անել, չեն էլ կա, ինչ որ անեն ի վնաս տնտեսությանը, ի վնաս ժողովրդին, ի վնաս փոքր միջին բիզնեսին, հարկային մարմիններից վերջերս շատերն են բողոքում պետական եկամուտների կոմիտեի գործնեությունից, դուք տարբեր բիզնեսներ, տարբեր գործարար եք, ինչքանով եք, ինչպես եք գնահատում իրենց աշխատանքը, գործարար չի, ձեր ինչքան ուզում եմ ձեր հետ հարգալ, խոշոր սեփականատեր, կամ դուք չեք պատկերացնում ինչ պետք է Ծառուկյանին հարցնեք, ոնց որ այն օրը պարոն Ծառուկյան դուք դուխով գործարեք, այսինքն ուզում եք Ծառուկյանի շփոթության մեջ գցեք, որ ես ուզում եմ սրանից հետո բոլոր լրագրողները, որ Ծառուկյանին դիմեն որպես սեփականատեր, հիմա լսում եմ, դուք սեփականատեր եք խոշոր եւ հարկային մարմինների հետ ձեր ընկերությունները առնչություններ ունենում են, նախկինում եթե համեմատեք հիմա ինչպիսին է պետական եկամուտների կոմիտեի, որտեղ շատերը դժգոհում են, որ դու գնաք իմ կառույցներում հարցնեք, բոլոր կառույցները ինչ որ Անանյանը եկել է պաշտոնի, ոչ թե մի օր, 10 օր, 15 օր, ամբողջ ուղղությունը Ծառուկյանն է, ես էլ ասել եմ, որ օրենք
մեկի առաջ բոլորը հավասարենք, ստուգում եք, գնացեք ստուգեք, ինչքան կուզեք ստուգեք, այնտեղից դուրս չեն գալիս, ստուգելով թե ինչ է, հետ առաջ ժամանակը գալու է ստուգումներն ավարտի, Ծառուկյան այսպես բոլոր Հայաստանի լրագրողներին հավաքելու է, կետատկետ, դոկումենտալ, հարց ու պատասխան, որ սաղի համար պարզ լինի, և պետ եկամուտների կատարած գործերը, և սկզբունքը, և մոտեցումը, և աշխատանքը, թե ում են ստուգում, ում չեն ստուգում, ինչ են ուզում, ինչ են